Մենք էլ չենք հասկանում ինչ է կատարվում։ Մեզ մեր հայրենիքից դուրս են հանել, եկել ենք ստեղ, բռնի տեղահանել են, չգիտեմ ում ղեկավարությամբ, էդի մեր գլխի բան չէ։ Ստեղ տուժվել եմ ես, էս հասարակ մարդիկը։ Որոշ խավ, չգիտեմ, տուն, տեղ, ամեն ինչն էլ ունեն։ Չգիտեմ, չեմ կարողանում ասեմ տուժվել են։ Տուժվել ենք մենք, այ հասարակ ժողովուրդը։ 80-90%-ը այսօր անօգնական վիճակի մեջ է, էլի։ Հա, հիմա անհասկանալի իրավիճակում ենք ապրում։ Ես չեմ իմանում ոնց եմ անելու։ Աղջիկս սովորում է, ես էլ չեմ աշխատում։ Խնդիրներ կա առողջական, հետո հարցեր կա, որի ես հանդիպել եմ, չեմ ուզում մանրամասնել, բայց ամեն դեպքում այ սենց իրավիճակում ենք։ Ես որ հուզվելը չէի իմանում, հիմա ով խոսացնում է, ես լաց եմ լինում։ Աղջիկս նենց է ջղայնանում վրես, ասում է, մամա, դու տես չէիր, խես տես դառել։ Ջահել է, չի հասկանում մեկ-մեկ։